Ժողս, ուրեմն բարև բոլորին, այսօր մենք շարունակում ենք խաղալ Water Park Simulator։ Ինչպես հիշում եք, մենք արդեն երրորդ օրն ա, որ սկսել ենք, երրորդ օրվա սկիզբը, եկեք միանգամից բացակա։ Ստե մենք մեծ բասեյն ունենք իր սղարանով, չեմ հիշում սղարանը ոնց են ասում։ Մի հատ էս փոքր բասեյն ունենք։ Ու տենց էլի սղարան ռուսերեն չեմ հիշում, ժող, если что։ Ահա առաջին հաճախորդը եկավ մեր մոտ, բասեյնում կարա գա 13 հոգի ամենաշատը, էս իստե դնենք։ Ուրա, 4 ժամով ա ուզում, հատուկը ու ես։ 25 դոլար էս, միանգամից շատ լավ ա։ Մեր զադանյան աշխատելն էր 500 դոլար, 369 աշխատել ենք, ժող։ Adult, ու всё, սրան սրանք միանգամից գնաց։ 40 դոլար սրան ենք սդաչի տալի, ու այսօր լիքը բաներ ենք ավելացնելու, ժող։ 6 ժամով ա ուզում, 10 ու ես, հա, ուզում ա։ 29 դոլար։ Հիմա ես ճիշտ եմ հասկացել, ժողովուրդ, որ այս slide pass-ը այդ սղարանների հետ ա էլի կապված։ Անցած մասում, առաջին մասում տեսած կլինեք, եթե ճիշտ եմ հիշում, խոսացել եմ էլի։ Իրանից ինչքան վախտահարլիքում վիդեո էլ դուրս չէր եկել։ Իսկ մինչև խոսացի, արդեն ահագին մարդ եմ սպասարկել։ Ես չի ուզում էսի սղարան, քարտով ա ստանում։ 12 դոլար, հա։ Ինքը ստացավ 8 ժամով, ջան, էսի արդեն լավ ա, որ ժամերը շատացնում են։ Մանավանդ որ սղարան էլ ուզեն, շատ լավ կլինի։ Հիմնականում սղարանից ա էլի մեր փողը գալի։ Իմ ձենը մի քիչ է քաշված ա, ժողս։ 8 ժամով, էլի 10, էլի 42 դոլար փող ունենք սրանից։ Դե գնա, 4 ժամով, 10 էլի 16 դոլար, 32,5 էլի։ Գների հետ հիմիկվանից սկսել եմ ծանոթանալ, ժող։ Հեսա որ մի քիչ զարգանանք, արդեն աշխատող կբերենք, բան կանենք։ Տենց էլի։ Էսի սդաչի չի ուզում։ Մնաց մի քանի հոգի որ կարա արդեն գա։ 8 ժամ, սենյոր, որ նա սղարան չի ուզում։ Ահա, գնացի։ Մնաց 4 հոգի որ կարա գա, այ 2 ժամով սենյոր ես, ահա։ Էսի սղարան էր ուզում, ժողովուրդ, վերջը որ ինչ գրում ա, ես կամ նո, էդի ա էլի, հենց ասած սղարան ա կամ սղարան որ ալնի չլինի։ Էս սենյորը ու սենց, էսի չի ուզում սղարան, նայեք, ընդ նո էր գրած կոմպի վրա։ 12։ Ընդ մարդ ա խեղդվում մեր մոտ, մի րոպե, ժող։ Օպա, էս սենց վերցնում ենք, ով ա խեղդվում։ Հեսա։ Այսպես բերում տալիս ենք ձեռը։ Всё, օրը պրծավ։ Ժող, էսի շուտ օրը պրծավ։ Լավ, հələ եկեք մի հատ սաղ հավաքենք, սենց պլաս։ Էս ջրեղենա, մրեղենա սաղ սրբենք, ժող, ինչը որ բերը թափել են, սենց ասած։ Ժամը քանիսն է որ պրծավ, ժամը 5:11 է։ Աջ վերևը կարաք նայեք։ Օրը պրծնելուց հետո դե ժամը չի շարունակվում, ժող։ Բայց էս որ տարածքը քիչ ա, էդի նրանով ա լավ, որ բասեյնը մեծ եմ բանեն, նրանով ա լավ, որ քիչ ա էլի կեղտոտվում։ Օրինակ մի հատ ջուր էր, մի հատ էլ հող էր էլի, սենց ասած էս պահին։ Եկեք գնանք տնենք ինչ լիցենզիա կարանք առնենք։ Food court կարանք առնենք 500 դոլարով, բայց էդի մեզ պետք չի։ Չնայած ինչ լիցենզիա, հələ եկեք գնանք market, ստեղ բաների ավելացրի, չէ՞։ Եկեք բասեյնի համար, փոքր բասեյնի, սրանց պատվիրենք, 100 դոլար արժի։ Ուր ա էս, հա, էս սենց եմ փակում։ Ուր ա էս, հա։ Նայեք, ժող, 100 դոլար արժի էսի, open կանենք, անենք հիմիկվանից։ Ու բերենք այստեղ, նայեք, մի րոպե։ Մի հատ ֆրցնենք այսինց։ Այսինց բերում ենք։ Շատ լավ ա, իդեալական։ Օպա։ Լրիվ են որ գալու են, այսինց անեն ենք գնում բասեյնը։ Էլ ինչ ունենք մեզ անելու։ 500-ից ինչքան ենք աշխատել։ 500-ից 500-ը աշխատել ենք, 200 դոլար ստեղից ենք վերցնում։ Էս ինչ ա ասում, վաճառիր պրոդուկտ, եփել խնձոր, հա։ Երկու հատ խնձոր պիտի վաճառենք, էդ էլ ոնց հասկանում եմ, պիտի գանք ստե, պրոդուկտ գնանք, հա։ Փուրին թուրը պրոդուկտ չունենք մենք, նայեք որ վաճառենք։ Դրա համար եթում ենք ստե, գալիս են, օ, ժողովուրդ, եկեք այս վիդեո նայելով, հա։ Դե սպասեք մի հատ իմ ինտերնետը ես միացնեմ։ Օպա։ Սա թող կպնի ինտերնետին ու արդեն այս վիդեոն նայենք, որ մեր խանութի աշխատողը սենց ասած գա։ Օպա, այս ինտերնետը նրա համար եմ անջատում, որ ընթացքում ռեկլամ բան չմտնի։ Ես այս հարցը դզեմ, կմիանամ ձեզ։ Ժող, ուրեմն ես հասկացա, որ առանց վիդեո նայելու էլ կարամ աշխատող բերեմ, հեսա ձեզ է ցույց տամ։ Ստե այդ վիդեո նայելու կողմն էլ օրը 300 դրամ, չէ, 100 դոլարով, սենց ասած, 15-րդ լեվելից բացվում է, ինձ էլ բան չի մնացել, համարյա 10 եմ արդեն։ Մի անգամ ես դե քանի որ անելու բան չունենք էլ, մարդուն դե ձեզ պիտի առնենք։ Սա էլ սենց։ Ընդհանուր աշխատեցինք 377 դոլար ու արագացրեք, եկեք արա։ Ստեղ էս ինչ է, հա, ստեղ որ զիբիլ թափենք, բան անենք։ Էս ոնց է, որ չեմ տեսել։ Ժող, տեսակ են փոքր սղարանն էլ որ ավելացինք, սենց ասեմ։ 14 հոգի դառավ տեղը, էս ձախ վերևը կտենաք։ Ձախ վերևը համ խեշպիներն ենք տենում, համ փողերը, համ պլանշետը, համ մաքրությունը։ Այս ահագին է գալիս են, երկու հոգի էս կողմից, երկու հոգի որ էն կողմից գա։ Խույն, ժող, աշխատացնում ենք, ու երբ որ հասնեմ 15-րդ լեվել կմիանամ։ Ոնց ուրեմն ես հավես ինգած խաղում եմ, մեկ էլ ձախ վերևը նայեմ, որ տնամ 15-րդ լեվելը դաժե մի քիչ անցել է։ Սա այսօրը պրծնենք, արդեն աշխատողին էլ կբերենք, 4 ժամով այս ուզում, թե ես, այսինքն ուզում է, էլի սղարան։ Ստե թազա բաներ էլ եմ ավելացրել, հեսա ցույց տամ, թող օրը պրծնի, 28-29 դոլար, 19 հոգի ա դառել արդեն, որ կարող ա աթերպարկ մտնի, 2.7, 6 դոլար, էսի քաջիպ ա։ Ամենաշատ փողը, որ ինձ տալիս են, իր ամեն ինչով, էլի, 40 դոլար ա, ժող ջան, ամենաշատը։ Ունդ ահագին է փող ենք աշխատել, սենյոր, ու ես էսի ուզում ա սղարան։ Բայց էս էլ ա, էլի քնձիպ համեմատած մյուսների, 30, վայ քու։ 36, 37, 38, 39, ահա։ Դե շատ են, ժող։ Ժամը գիշերվա համարյա կարելի ասած 8-ն ա։ 2 ժամ ադուլ ու սենց, վсё։ 35 դոլար։ Այդ տնաշեն։ Էս ինչ ա, 2 ժամ, սենյոր, ես։ Սրան էլ ղրկենք։ Էս ժամերին ոնց որ քաջիպներ կան, ժող։ 9 ադուլ։ Գիշերվա ժամը 9 դառավ։ 2 ժամ սենյոր, ու չի ուզում։ 6 դոլար, էս էլ ա քաջիպ։ Հիմնականը ուժը արդեն զգում եք, որ քաջիպներ են գալի, որ վիդեոն չէր էյթում, նենց ա նորմալ գալիս առևտուր էին անում, սենց ասած էլի։ Տոմսեր էին առնում, վсё, աթերպարկը փակվավ, սենց ասած։ Սա մի հատ արագի մեջ մաքրեմ ու ձեզ ցույց տամ ինչեր եմ ավելացրել։ Ախ, ձեռս քոր եկավ։ Так, էսի, որ էս ինչքան կեղտոտ է, կեղտոտ է։ Նայեք, հեսա 16 դաժե կհասնենք։ Մի հատ էլ մաքրենք, ու վсё, 16-ը մեջն է։ Հեչ որ չէ։ Ուր էլ ուր դե կեղտ կա։ Ես կոնկրետ կեղտ չեմ տենում, ժող, բայց ձախ վերևը պլանշետի կողը ցույց ա տալի, որ կա։ Բայց դե լավ, ոչինչ։ Ուրեմն էս նստարան, հա, կարելի է ասել նստարաններն ենք ավելացրել, էս մեկը մի քիչ հետ եկեք, մի քիչ առաջ բերենք։ Այսպես մի քիչ կողմ, վсё։ Էս, սենց ասած, պարկելու հանգստանալու տեղերն ենք ավելացրել։ Արա, էսի թարս եմ ես դրել։ Էս սենց պիտի ելնի, մի րոպե։ Այս սենց պիտի ելնի։ Եկեք հենց մի հատ ձերից սաղ տեղափոխենք, ճիշտ սարքենք։ Օպա, այս սենց պիտի ելնի, ես թարս էի դրել գլխի կողմը։ Ուշադիր չեմ էլի, արագ մտածում էի, որ շուտ հասնեմ 15 լեվել։ Մի քիչ էլ առաջ, վсё։ Հա սրանք երկու հատ բան մնաց, էս էլ ենք փոխում, ժող ջան, ու արդեն հեսա աշխատողին կբերենք։ Սենց։ Ահա, որ խոսքի ընկերներ էլ են կարողան խոսան, էլի։ Որ համակարգիչը սարքեմ, ձեզ լիքը թույն համակարգչային խաղեր ա սպասվում։ Օպա, այսենց էլ էս ենք դնում, всё։ Հիմա ինչ ենք անում, մտնում ենք պլանշետ, մենք, էս էմփոլեյա ինչա։ Չէ, դու լուրջ ես խոսում։ Ժողովուրդ, ինչ արած ինքը մեզնից վիդեո ա ուզում նայելու համար, բայց էս պահին ես չեմ ուզում կպնեմ ինտերնետին, որ խաղը շատ չկախի, առավել ևս որ իմ հեռախոսը մի քիչ թույլ ա, ու սենց ասած վիդեո էլ ա գնում, շատ ա, սենց ասած զարյադկա խլում, 72%-ով սկսել եմ, 10-20 րոպե ա որ խաղում եմ, 61%։ Մի խոսքով, այսօրվա համար ուրեմն այսքանը, մեր Waterpark սիմուլյատորի երկրորդ սերիան վերջացավ։ Օ, եկեք անունը փոխենք միանգամից նոր վերջացնենք։ Ալնոր Պարկ։ Օպա։ Всё, ժողովուրդ, ես չգիտեի, որ անունը լինում ա փոխել։ Ոնց բան դարավ, էս նույն Waterpark-ի համակարգչային խաղը կխաղանք, եթե Աստված առաջ, սենց ասած, Աստված ձենս լսի, թու թու թու, ժող ջան, համակարգչայինը կխաղանք, ավելի լավ սիմուլյատոր ա համակարգչայինը, հեռախոսինը մի քիչ, սենց ասած, հեշտացրած տարբերակն է, իսկ համակարգչայինը դժվարացրած, այ դրանով ա լավ, ժող ջան։ Ոնց ա PUBG Mobile-ը հեռախոսների վրա ավելի հեշտ է խաղում, քան թե բնականաբար էմուլյատորով։ Մի խոսքով, ձեր գլուխը շատ չցավացնեմ, ձեր հետ ես էի Ալնորը, կհանդիպենք շուտով։